Շնորհակալ եմ։ Թագուհիտով Մասյան։ Շնորհակալ չէ։ Պարոն նախարար, ես ուզում եմ ձեզանից հետաքրքրվել բանակում զոհերի թվի մասին, որովհետև նախորդ անգամ ես փորձում էի առիթից օգտվել և փոխնախարար Բրուտյանից ճշտել, բայց ասաց, որ չի տիրապետում, նախ թվերի խառնաշփոթ կա, գիտեք, դատախազության և պաշտպանության նախարարությունը երկուսն էլ տարբեր թվեր են հրապարակել որպես պետական գերատեսչություններ զոհերի քանակի մասին, և այնուամենայնիվ ունեք վերլուծություն բանակում, խաղաղ պայմաններում, ոչ մարտական գործողությունների հետևանքով զոհերի թիվը ինչու է տարեց տարի ավելանում, և հստակ ինչ քայլեր եք իրականացնում դրա դեմ, որովհետև մենք տեսնում ենք վիճակագրությունը, որ ամեն տարի հետևողական աճ է գրանցվում խաղաղ պայմաններում բանակում մահվան դեպքերի թվերով։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, Տիկին Թոմասյան, ես չէի ուզենա, որպեսզի զինված ուժերում ցավալի դեպքերը մենք վերածենք վիճակագրության, բայց եթե խոսում ենք վիճակագրությունից, ես կխնդրեմ, եթե դուք մեզ գրավոր չդիմեք, մենք ձեզ գրավոր կարգով այս մասին ինֆորմացիա կտանք, կխնդրեմ թվերին ծանոթանալ և ըստ այդմ կարծիք կազմել թվերի աճի, նվազման, դանդաղեցման և կատարվող աշխատանքի տված արդյունքների մասին։ Արձագանք։ Շնորհակալություն։ Ես հարցը հնչեցնելուց բնականաբար թվերին ծանոթացել եմ և կարող եմ ձեզ էլ ծանոթացնել, 2023 թվականին արձանագրվել է 68 մահվան դեպք, որից 48-ը ծառայության հետ կապված, 20-ը չկապված, 2024 թվականին, որ դեռ չի ավարտվել, արդեն արձանագրվել է 39 դեպք, և որոնցից կապված է 26-ը ծառայության հետ, 16-ը կապված չէ, այսպես կարող եմ շարունակել։ Ինձ հետաքրքիր է ձեր քայլերի մարտավարությունը այս վիճակագրության բացասական սալդոն կանգնեցնելու համար, որովհետև ինչքան էլ որ ասեք չենք ուզի վերածել վիճակագրության, ամեն տարի հրապարակում է հենց պաշտպանության գերատեսչությունը վիճակագրություն, թե այս տարի ինչ դեպքեր ենք ունեցել, և այո, այդ յուրաքանչյուր դեպք մեծ ողբերգություն է, ընտանիքի կորուստ, և եթե չասենք, որ հայրենիքի պաշտպանի կորուստ, ու ես ուզում եմ հասկանալ ձեր հստակ ռազմավարությունը այս թվերի սալտոն փոխելու հետ կապված, և մի հարց էլ բլից այս օրենքի մասով, եթե զորամասերի, արտոնյալ զորամասերում ծառայողների մասով հստակ էր ձեր պարզաբանումը, ապա ինչ եք անելու, որպիսի բոլորը չգնան այդ դեպի արտոնյալ զորամասեր, և որի արդյունքում ստացվի, որ մյուս զորամասերը չեն կարող, այսինքն ոնց եք ապահովելու, որ բոլորը չվազեն մի կողմ և բացասական ելք ունենանք այն մյուս զորամասերում, որոնք որ չունեն այդ արտոնյալ պայմանները։ Շնորհակալ եմ, Տիկին Թովմասյան, որպիսի կարողանանք կառավարելի պահել պրոցեսը, այդ իսկ պատճառով սահմանված է նախարարի հրամանով կարգավորվող նորմ, որը ենթադրում է, որ զորամասերի ցանկը կարգավորվելու է այդ հրամանով, այսինքն եթե այն զորամասը, որտեղ մենք անհրաժեշտություն ունենք այդ սպաների համալրման համար, կբավարարի համալրվածության աշճանը կամ այն որակյալ մասնագետները կհամալրեն նրանց շարքերը, մենք այդ զորամասը ուղղակի կհանենք այդ շարքից, տեղը կդնենք այլ զորամաս կամ կարիքը չենք ունենա, չենք դնի։ Ինչ վերաբերում է ձեր հիմնական հարցին։ Այո, վիճակագրության չենք վերածում, բայց միևնույն ժամանակ չենք կարող նշված թվերը բացվածքով չնայել։ Զինված ուժերի կորուստների, ոչ մարտական կորուստների թվում գրանցվում են նաև այն մարդիկ, ովքեր զինվորական ծառայության մեջ գտնվելով քաղաքացիական կյանքում, տանը, ճանապարհին կարող են ենթարկվել տարբեր միջադեպերի արդյունքում կարող է արձանագրվել մահ։ Այսինքն, այն ինչ կարող է լինել սովորական քաղաքացու հետ մեքենան վարելիս, սեփական, զինվորական չէ, աշխատանքի գնալիս, չգիտեմ, հարսանիք գնալուց, չեմ իմանում, նկատի ունեմ դեպքեր, էլեկտրահարություն, մարդ կարող է սրտամկանի կամ չգիտեմ ինֆարկտ, այո, կամ ինսուլտ, չգիտեմ, այդ բոլոր թվերը, այդ բոլոր թվերը արկային ձեր նշած այս տարվա 33 ցուցանիշի մեջ, ուրեմն 39-ը, և մեր մարտահրավերը այս շարքում իրականում ինքնասպանությունները, ինքնասպանության հասցնելու դեպքերը և սպանություններն է, որի համար էական աշխատանք է տարում, հենց այսօրվա նախագիծն էլ վերաբերում է որակյալ սպաներով համալրվելու
ևս մի հնարավորություն, շատ կարևոր է պրոֆեսիոնալ սերժանտական համակարգի ակտիվ ներդրումը զինված ուժերում, եւ իհարկե սա պիտի բարձրացնի կարգապահական եւ վերահսկողական հնարավորությունները, որը ներողություն ենք ասում, որը այս ցավալի դեպքերը կպակասեցնի կամ կվերացնի, ինչին մենք ձգտում ենք։ Շնորհակալ եմ։ Վերջին հարցի համար Աղվան Վարդանյան, համոզեք։